Իսկ դուք գիտեիք Կոմիտասի նամակի մասին, որը նա գրել էր նոտաներով։ Դա գտնելու համար ես եկա Գրականության և արվեստի թանգարանի արխիվ, որ ձեզ դա ցույց տամ։ Այստեղ մեր մեծերի հետ կապված շատ փաստեր կան, որոնց մասին մենք անպայման ձեզ կպատմենք։ Ժողովուրդ, գիտեք ինչ դժվար է այս հսկայական արխիվի մեջ գտնել Կոմիտասի նամակը, բայց ոնց որ թե գտա. Մարգարիտ Բաբայանից Կոմիտասին, 1910 թիվ, Լոնդոն։ Տենաս ինչ ա գրել Մարգարիտան։ Երևի ուզում էր իմանալ, թե ոնց ա իրան զգում Կոմիտասը։ Թանկագին հայր Սուրբիկ, հայր Սուրբիկ, հետաքրքիր ա։ Այ հեսա, գտա Կոմիտասի նամակը։ Սկզբում նայում ես, քեզ թվում ա նոտաներ են, բայց իրականում սա նամակ ա Մարգարիտին։ Շնորհավոր Նոր տարի, սիրելի օրիորդ Մարգարիտ, բարի Կաղանդ և Մկրտություն։ Սիրալիր բարև մերոնց բոլորին Կոմիտասից, 1910 թիվ։ Ժողովուրդ, հələ նայեք, տեսեք, աջ կողմի ներքևում երաժշտական նոտաներ են ու տարի, ամիս, ամսաթիվ ա գրած։ Աչքիս Կոմիտասը Մարգարիտին ինչ-որ բան էր ուզում հուշեր։ Իսկ դուք քոմենտներում գրեք, թե ինչ գիտեք Կոմիտասի մասին։ Գրեք, մենք էլ կրթվենք և լինենք տեղեկացված։